Beyrut'i hokevor yeral tutyan miçaskayın 4. paradoni direnners 275 tegden per Yeregoyan Kapuçinyan miya pantyan sandvis yegegetsvo mech yeluyt unetsan Zakariev Gamila Keshishyannere nergayatsnelov haygegan khajanagar yergu khorakrvats yerashtagan Yeregon Amanori yev Surp tsnunti nakhorein gazmagervvats ais yerashtagan Yeregoyi nergayin haytse odar yerashtaserner yev arvestaketner voronk mposhkhnetsin Zakariev Gamila Keshishyanneru dudugi shviyi tashnagi zukanvaknern u menag դարումները Հայկական խճանգար երկու համերգի ծրագրի մեջ ներառված էին հայկական հոգևոր, դասական, ժողովրդական թե ժամանակակից ստեղծագործություններ, որոնք մեծապես քննադատվեցան մասնավորապես Օդար Հանդսադեսին գոմե, որ առիթի ունեցավ ճանոթանալու հայկական երաժշտության հարուստ ճարանկության։ Լիփանահայ ծանոթ խմբավար Դուդուգահար Շվիահար Զաքար Քեշիշյանի եւ հայրենի փանաստեղծ Տաշնագահար եւ երգեհոնահար Կամիլա Քեշիշյանի մատուցած Երեգոն լուսարցակի դագարավ նաեւ հայկական երաժշտության պատմության հոբելնական եւ հիշադակելի թվականներ, ինչպես Արնո Բաբաջանյանի ծննդյան 90-ամյակը, Խաչատուր Ավետիսյանի ծննդյան 85 եւ Մահվան 15-ամյակները եւ Սայատ Նովայի ծննդյան 300-ամյակը, որոնք նշվեցան յուրաքանչյուր երաժշտի ստեղծագործություններու եւ այլ հեղինակներու մարանվակներու բարձրակ կատարումով։ Իր ղարքին Տաշնագահար Գամիլա Քեշիշյան գդարեց Հարություն Դելալյանի Նվիրում Գոմիդասին եւ Տաշնամուրի Սոնատը, որոնք առաջին անգամ լալով մատուցվեցան Լիբանանի երաժշտասեր Հարությանը։